Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ի հեճուկս Հայաստանի Հանրապետության կառավարության եւ միջազգային հանրության գործադրած ջանքերի իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանագծի երկարությամբ չի կայունանում։ Ադրբեջանը շարունակում է ագրեսիվ ռետորաբանության եւ գործողությունների գործադրումը, միևնույն ժամանակ անպատասխան թողնելով իրադրության քաղաքական եւ երկարաժամկետ կարգավորման ուղղված միջազգային հանրության բոլոր առաջարկները։ Որպես այդպիսին ուզում եմ կրկին նշել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների օրինակ ապրիլի 13-ի հայտարարությունը, որով նրանք կողմերին կոչ են անում առանցին իսկ հնարավորության դեպքում վերսկսել բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունը համանախագահների հովանու ներքո։ Ուզում եմ հիշեցնել, որ մինչև օրս Ադրբեջանը չի արձագանքել այս կոչին, մինչդեռ Հայաստանը բազմիցս ընդգծել է իր պատրաստակամությունը ցանկացած պահի սկսելու բանակցային գործընթացը առաջարկվող ֆորմատով։ Մենք արտահայտել ենք նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատից դուրս գտնվող հարցերի վերաբերյալ երկխոսության մեջ լինելու մեր պատրաստակամությունը։ Այսուհանդերձ Ադրբեջանը իր բոլոր գործողություններով փորձում է խափանել երկխոսության որևէ հնարավորություն հռետորաբանությամբ եւ գործողություններով վարկաբեկելով նաև նոյեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի եռակողմ հայտարարությունները։ Մասնավորապես ի հեճուկս 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 8-րդ կետի Ադրբեջանում շարունակվում են հայ ռազմագերիների, պատանդների եւ այլ պահվող անձանց շինծու դատավարությունները, որի հետևանքով նրանք դատապարտվում են երկար տարիների ազատազրկումների։ Հատուկ ուշադրության է արժանի այն փաստը, որ վերջին շրջանում գրեթե բոլոր դատապարտվածները գերեվարվել են նոյեմբերի 9-ից հետո խաղաղապահների պատասխանատվության գոտիներում։ Եթե այս փաստը համադրում ենք այն լայնածավալ հակաքարոզչության հետ, որ Ադրբեջանում վարվում է ընդդեմ խաղաղապահների եւ այն փաստի հետ, որ Ադրբեջանը մինչեւ օրս չի ստորագրել խաղաղապահների մանդատը, ակնհայտ է դառնում, որ սա խաղաղապահների, այսինքն Լեռնային Ղարաբաղում կայունության ու խաղաղության դեմ իրականացվող գործողությունների շարք է։ Ադրբեջանը հետևական գործողություններ է ձեռնարկում նաև վարկաբեկելու տարածաշրջանային կոմունիկացիաների բացման թեման։ Ի հեճուկս այն բանի, որ ոչ նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ վերաբերելի կետում, ոչ հունվարի 11-ի հայտարարության մեջ չկա որևէ միջանցք արտահայտություն կամ սահմանում, չեն ընդգծվում կոնկրետ երթուղիներ, Ադրբեջանը շարունակում է արծարծել ինչ-որ միջանցքի թեմա, մատնանշելով կոնկրետ երթուղիներ եւ ուղղություններ։ Նախկինում բազմիցս ասել եմ, որ Հայաստանը չի քննարկել, չի քննարկում եւ չի քննարկելու միջանցքային տրամաբանության որևէ հարց եւ վերը հիշատակված ձևակերպումներով Ադրբեջանը փորձում է խափանել տարածաշրջանային կոմունիկացիաների բացման թեման, որը ոչ միայն չափազանց կարևոր հարց է մեզ համար, այլև գտնվում է մեր կառավարության առաջնահերթությունների շարքում։ Մեզ համար միանշանակ է եւ աներկա, որ տարածաշրջանի բոլոր տրանսպորտային եւ տնտեսական կոմունիկացիաները պետք է բացվեն եւ ինչպես Հայաստանը Ադրբեջանի տարածքով պիտի հաղորդակցություն ունենա, այդ թվում դեպի Ռուսաստան, Կենտրոնական Ասիա, Իրանի Իսլամական Հանրապետություն, այնպես էլ Ադրբեջանը Հայաստանի տարածքով պիտի հաղորդակցություն ունենա, այդ թվում դեպի Նախիջևան, Վրաստան, Իրան։ Այս ծրագիրն իրականացնելու համար սահմանի համապատասխան կետերում պիտի ստեղծվեն մաքսային կետեր, որոնց հատումը երկու կողմերից պիտի իրականացվի միջպետական սահմանների անցման միջազգայինորեն, զորօրինակ ԱՊՀ-ում ընդունված կանոններին համապատասխան մաքսային, սահմանային եւ այլ տեսակի հսկողություններով։ Հաջորդ ուղղությունը, որով Ադրբեջանի գործողությունները հստակ վարկաբեկման եւ քայքայիչ միտում ունեն, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունն է։ Ադրբեջանի զինված ուժերը ոչ միայն շարունակում են ապօրինի կերպով մնալ Հայաստանի Հանրապետության տարածքում, խոսքը սոտ խոզնավար հատվածի մասին է,
այլև շարունակաբար սադրիչ գործողություններ են ձեռնարկում, սրանով փորձելով վարկաբեկել հավաքական անվտանգության պայմանագրի համակարգը։ Այս ծրագիրը կյանքի կոչելու համար սադրիչ գործողություններին զուգահեռ Ադրբեջանը Հայաստանին մեղադրում է իբր սադրանքներ գործելու մեջ։ Լինելով հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ, ով սույն թվականի սեպտեմբերից ստանձնելու է կազմակերպության նախագահությունը, Հայաստանը հասկանում է հապկի համար անվտանգային սպառնալիքներ չստեղծելու, դաշնակից երկրներին ռազմական գործողությունների մեջ չներքաշելու իր պատասխանատվությունը եւ ես պաշտոնապես բացառում եմ Հայաստանի զինված ուժերի կողմից որևէ սադրիչ գործողություն։ Միևնույն ժամանակ կարծում եմ, որ Ադրբեջանի եւ մեր փոխադարձ մեղադրանքների իսկությունը պարզելու հարցում հնարավոր լուծումներից մեկը կարող է լինել ՀԱՊԿ մոնիտորինգային առաքելության տեղակայումը հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով, ինչը նախատեսված է ՀԱՊԿ-ի գործունեության իրավակարգավորումներով։ ՀԱՊԿ-ի շրջանակներում նման առաքելություն իրականացնելու անհնարինության պայմաններում մեզ համար կարող են լինել միջազգային այլ ընդունելի ֆորմատներ, ներառյալ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահությունը։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, կրկին ուզում եմ ընդգծել, որ Ադրբեջանի փորձերը ցույց տալ, թե Հայաստանը դեմ է սահմանների դելիմիտացիա եւ դեմարկացիա սկսելու գործընթացին, որևէ կապ չունեն իրականության հետ։ Ընդհակառակը մենք կողմ ենք, ավելին նման գործընթաց մեկնարկելու, տարածաշրջանում կայունություն եւ խաղաղություն հաստատելու մանդատ ենք ստացել սեփական ժողովրդից։ Դեռևս մայիսի 27-ի անվտանգության խորհրդի նիստում ես բարձրաձայնել եմ մեր պատկերացումները սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքների մեկնարկի վերաբերյալ։ Դրանք հետևյալն են. Սոտ խոզնավար հատվածում հայ-ադրբեջանական սահմանային գծից թե հայ, թե ադրբեջանական զորքերի ետքաշում, սահմանային գծի երկայնքով Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքերի հենակետերի տեղադրում եւ սահմանային գծի մոնիտորինգ, ապա սահմանազատման աշխատանքների մեկնարկ, ինչի մեր պատրաստակամությունը հայտնել ենք բազմիցս։ Արկա իրավիճակը հաշվի առնելով, կարծում եմ, որ իմաստ ունի դիտարկել հայ-ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով ռուս սահմանապահների հենակետերի տեղակայման հարցը, ինչը հնարավորություն կտա սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքներն իրականացնել առանց ռազմական բախումների ռիսկի։ Համենայն դեպս այս թեման պատրաստվում ենք քննարկել մեր ռուսաստանցի գործընկերների հետ։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, համաձայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ստացած մանդատի մեր կառավարությունը պատրաստվում է ձեռնարկել բոլոր անհրաժեշտ միջոցները մեր տարածաշրջանի անվտանգությունը, խաղաղությունն ու կայունությունը ապահովելու համար։ Այս գործընթացներն իրականացնելիս մեր կառավարությունը գործելու է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից ստացած մանդատին համապատասխան։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, այժմ առաջարկում եմ անցնել կառավարության 2021 թվականի հուլիսի 29-ի հերթական նիստի աշխատանքներին։ Օրակարգի նախագիծը բաժանված է ձեզ, նախագծի վերաբերյալ առաջարկներ եւ դիտողություններ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ նախագծի հաստատմանը, դեմ չունենք, նախագիծը օրակարգ ընդունված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ համեցեք։ Պարոն վարչապետ, առաջարկում ենք 23-րդ հարցում տեխնիկական շտկումով նիստ մտցնել, պարոն Դումանյանից հետ, կրթչանախարարության հետ քննարկել ենք, շնորհակալություն։ Լավ, համաձայնեցված։ Այլ չկան առաջարկներ, ըստ այդմ քվեարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է։ Անցնում ենք զեկուցվող հարցերի քննարկմանը։
Հարց համար 28 Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում կատարելու մասին հարցը զեկուցող առողջապահության նախարարի պաշտոնակատար Անահիտ Ավանեսյան։ Խնդրեմ Տիկին Ավանեսյան։ Շնորհակալություն մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության որոշման նախագիծը միտված է կորոնավիրուսի վարակի կանխարգելման նպատակով պատվաստանյութերի անխափան մատակարարումը ապահովելու հանգամանքով։ Ինչպես հայտնի է, Հայաստանը մասնակից է COVAX հարթակին եւ դրա շրջանակներում ձեռք է բերում պատվաստանյութեր, սակայն այն հաշվարկված է մեր բնակչության 10-ից 15%-ի համար։ Մնացած մեր թիրախային ցուցանիշներին հասնելու համար պատվաստանյութերը ձեռք են բերվում երկկողմանի համաձայնագրերի հիման վրա եւ իհարկե մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի հասանելի լինեն նաեւ նվիրատվությամբ տրվող պատվաստանյութերը Հայաստանի Հանրապետությանը։ Այս որոշման ուրեմն շրջանակներում նախատեսվում է ձեռք բերել 500,000 դեղաչափ պատվաստանյութ Sinopharm եւ Pfizer ընկերությունների արտադրության եւ ուրեմն ընդհանուր առմամբ միջոցները ուղղվող 3 միլիարդ 459 միլիոն դրամ է կազմելու։ Շնորհակալություն, խնդրում ենք հաստատել։ Շնորհակալ եմ Տիկին Ավանեսյան, իսկ մեր մոտ պատվաստումների գործընթացը ոնց է տեղի ունենում, ինչպես է ընթանում։ Պարոն վարչապետ, թույլ տվեք զեկուցել, որ ակտիվությունը պատվաստումների նկատմամբ անընդհատ աճում է եւ մենք 163,000 արդեն պատվաստում ենք իրականացրել։ Իհարկե այս որոշման շրջանակներում ձեռք բերվող պատվաստանյութերի արագ մատակարարումը եւս կխթանի, որ մեր քաղաքացիները ավելի ակտիվ կերպով պատվաստվեն, ինչը կարևորագույն երաշխիք է աշնանը նոր ուսումնական տարվա մեկնարկին ունենալ ավելի շատ պատվաստված անձինք։ Մենք նաև նախապատրաստում ենք որոշակի սահմանափակումների փաթեթ, որը շուտով կներկայացնենք նաև կառավարության դատին։ Ինչպես տեսնում ենք, բոլոր երկրները որոշակի գործիքակազմ կիրառում են եւ սահմանափակումների եւ խրախուսման եւ փորձում են հնարավորինս ապահովել բնակչության պատվաստումների բարձր ցուցանիշներ։ Եթե նախկին շտամերի պարագայում բնակչության այսպես թիրախային ցուցանիշ վերցվում էր 65% պատվաստման համար, ներկայումս այս դելտա շտամի պարագայում, քանի որ տարածելիությունը բավական բարձր է, ընդհանուր երկրները ԱՀԿ-ն խորհուրդ է տալիս երկրներին պատվաստման ցուցանիշը բարձրացնել 75%-ից ավել։ Մենք գիտեք, որ տարածաշրջանում բավականին լարված իրավիճակ ունենք, ցավոք սրտի մեր հարևան Վրաստանում իրավիճակը եւս շատ այսպես լարված է համաճարակային, մենք Հայաստանում պահպանում ենք կայուն հարաբերական վիճակ, բայց մի փոքր իհարկե ամեն շաբաթ մի փոքր աճ նկատում ենք։ Ուստի մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այս տենդենսը պահպանվի եւ մենք կտրուկ աճ չունենանք թվերի մեջ։ Մենք երեկվա դրությամբ ունեցել ենք 233 նոր դեպք, կատարվել է ընդհանուր առմամբ 5930 թեստավորում։ Այո, բավականին մտահոգիչ է, որ դանդաղ, բայց հաստատուն քայլերով մեր մոտ թվերը աճում են եւ այստեղ էլի ուշադրություն եմ հրավիրում պատվաստման գործընթացի վրա եւ մենք պետք է արդյունավետ կերպով շարունակենք իրականացնել պատվաստանյութերի ձեռքբերումը եւ պատվաստման գործընթացը, ընդ որում մենք այս գործընթացում պետք է նաեւ համագործակցենք շատ ակտիվ մեր գործընկերների հետ, նաեւ փոխադարձ օգնության եւ աջակցության մեր ավանդույթները շարունակենք պահպանել։ Գոհունակությամբ ուզում եմ նշել, որ մասնավորապես Վրաստանի հետ մենք բավականին ակտիվ համագործակցության ավանդույթ ունենք պատվաստանյութերի փոխանակման առումով եւ ուզում եմ գոհունակությամբ նշել եւ շնորհակալություն հայտնել Վրաստանի կառավարությանը, որ որոշում են կայացրել 50,000 դոզա պատվաստանյութ նվիրել Հայաստանի փոխանակման, այսինքն
մենք երբ որ իրանց մոտ ավելա ունեն հնարավորություն պատվաստանյութ փոխանցելու մեզ, այդ որոշումը կայացված է, երբ որ մեր մոտ կլինի, նաև սա արվում է որպեսզի փոխադարձ օգնության հասնենք ժամկետայնությունները ճիշտ պաշտպանելու եւ պահպանելու համար, ըստ էության նվիրատվություն է եւ մենք էլ նվիրատվություն կանենք, իրենք էլ, մենք էլ, այսինքն էական չէ, կարևորն այն է, որ մենք շատ սերտ համագործակցում ենք եւ իրար հետ աշխատում ենք եւ այս համագործակցությունը կարևոր է, որովհետեւ նաեւ մեր երկրների միջև քաղաքացիների ակտիվ հաղորդակցություն կա եւ պետք է միասնաբար պայքարենք համավարակի դեմ, որովհետև իրար հետ հաղորդակցվող ցուցանիշներ ունենք, որոշակի տեմպերի, ցիկլերի տարբերությամբ, բայց այնուամենայնիվ։ Խնդրեմ այլ հարցեր։ Համեցեք Մի փոքր լրացում անեմ, պարոն վարչապետ, երեք Լիտվայի կառավարությունը եւ հաստատեց, որ Հայաստանի Հանրապետությանը 27000 դեղաչափ եւս պատվաստանյութ կնվիրաբերի, այսինքն այս process-ը շարունակական է, բոլոր երկրները փորձում են մեկը մեկին օգնության միջոցով հավասարության սկզբունքը ապահովել, քանի որ համավարակը, ինչպես գիտենք, սահմաններ չի ճանաչում եւ բոլորս պետք է միասնական ուժերով փորձենք այս համավարակը հաղթահարել, շնորհակալություն։ Շատ կարևոր է եւ շնորհակալ ենք Լիտվայի կառավարությանը նույնպես այդ որոշումը կայացնելու համար։ Խնդրեմ, պարոն Ջանջուղազյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, մենք կոմիտեի նիստում քննարկման ժամանակ համաձայնություն էինք ձեռք բերել նաեւ տեխնիկական շտկման հետ կապված ուղղակի ներկայացված նախագծի մեջ անհրաժեշտություն կա 4-րդ եռամսյակից պահոստային ֆոնդի տեղափոխություն անել 3-րդ եռամսյակ, խնդրում եմ ուղղակի հաշվի առնել, որ աշխատակազմը տեղյակ է, սա հաշվի առնելով նախագիծը ձեզ կներկայացվի ստորագրության, որպեսզի հնարավոր լինի կատարել։ Պահոստային ֆոնդից հատկացումների այն դեպքում, երբ որ 9 ամսում վճարման անհրաժեշտություն կա, մենք 4-րդ եռամսյակից պիտի ուղղակի մինչ եռամսյակային տեղաշարժանենք, շնորհակալություն։ Շատ լավ։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 32-ը բարձրագույն եւ հետբուհական մասնագիտության կրթության մասին եւ կից օրենքներում փոփոխություն եւ լրացում կատարելու վերաբերյալ հարցազեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի պաշտոնակատար Վահրամ Դումանյան։ Խնդրեմ, պարոն Դումանյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող որոշման նախագծով առաջարկվում է փոփոխություններ եւ լրացումներ կատարել բարձրագույն եւ հետբուհական մասնագիտական կրթության մասին, նախնական մասնագիտական, արհեստագործական եւ միջին մասնագիտական կրթության մասին եւ կրթության մասին օրենքներում։ Առաջարկվող փոփոխություններն ու լրացումները բխում են կրթության բնագավառում պետական քաղաքականության միտումներից եւ ուղղված են պետության կողմից ուսանողների ֆինանսական աջակցության հասցեականությանը, ինչպես նաեւ նպատակայնության եւ ծավալների ընդլայնմանը։ Նախագծերի ընդունմամբ Սահմանադրության պահանջներին համապատասխան իրավական հիմք եւ լիազորող նորմեր կապահովվեն, հնարավորություն ընձեռելով կառավարության որոշմամբ մասնագիտական կրթական ծրագրեր իրականացնող պետական ուսումնական հաստատություններում սահմանել սովորողների առանձին խմբեր, որոնք կարող են լրիվ կամ մասնակի օգտվել պետության կողմից տրամադրվող նպաստից։ Գործող կարգերով պետության կողմից ուսման վարձի փոխհատուցումից օգտվում են ուսումնական տարվա արդյունքներով բարձր առաջադիմություն ունեցող սովորողները, օրենքով նախատեսված սոցիալական խմբերին պատկանող ուսանողները, անապահովության սահմանային միավորից բարձր միավորներ ունեցող ընտանիքների ուսանողները, սոցիալական աջակցություն ստացող սահմանամերձ համայնքների ուսանողները։ Բացի օրենքով սահմանված շրջանակից, սովորողների այլ խմբերին ուսման վարձի փոխհատուցում հատկացնելու անհրաժեշտությունը պայմանավորված է երկրում հայտարարված արտակարգ դրության եւ 44-օրյա ռազմական գործողությունների հետևանքներով։ Պետության կողմից ֆինանսական աջակցություն տրամադրելու համար օրենքում ավելացվել են սովորողների առանձին խմբեր, մարտական գործողությունների մասնակից կամ 2 եւ ավելի անչափահաս երեխա ունեցող ուսանողներ։ Առաջարկվող փոփոխությունների արդյունքում կառավարության կողմից կհաստատվեն համապատասխան կարգեր, որոնցով կկարգավորվեն նաև մարտական գործողություններին մասնակցած ուսանողներին,
Արկա ուսուցմամբ բակալավրի կամ ինտեգրված կրթական ծրագրով ընդունված 2 եւ ավելի անչափահաս երեխա ունեցող ուսանողներին տրվող նպաստների հետ կապված հարաբերությունները, չափերը, ինչպես նաև կամրագրվեն առաջադիմության շեմեր, բուհերում դրան կոչվում են մոգ, միջին որակական գնահատական, նպատակ ունենալով խրախուսել եւ կարեւորել նաև սովորողների առաջադիմությունը։ Ներկայումս առաջադիմության շեմի քննարկվող տարբերակներից է մկու համակարգում 60%, բակալավրիատում 70%, մագիստրատուրայում 80%։ Տրամաբանությունն այն է, որ կրթական ամեն հաջորդ աստիճանում պահանջները լինեն ավելի խիստ, բայց իրատեսական, ապահովելով միջին եւ միջինից բարձր առաջադիմություն, որով կխրախուսվի նաեւ ուսանողների գիտելիքների զարգացումը։ Վերջին տարիներին ՀՀ կառավարության պահոստային ֆոնդից տրամադրվել են համապատասխան միջոցներ, որի արդյունքում ուսման վարձի փոխհատուցում են ստացել 2 եւ ավելի երեխա ունեցող, ինչպես նաեւ ապրիլյան քառորդյային մասնակից ուսանողները։ Անհրաժեշտ ֆինանսական միջոցների հաշվարկներն արտացոլված են նաեւ 2022-2024 թվականների միջնաժամկետ ծախսային ծրագրի հայտում։ Հարկ է նշել, որ հաշվարկն արված է ենթադրվող առավելագույն գումարով, որը սակայն տարեստարի նվազման միտում ունի, քանի որ շահառուների թիվը տարեստարի նվազելու է։ Մյուս կողմից աջակցություն կստանան միայն այն ուսանողները, որոնք կհաղթահարեն սահմանված առաջադիմության շեմը, բացառությամբ նախկինում շահառու հանդիսացած ուսանողների։ Ներկայացվող նախագծի ընդունման պարագայում նախատեսվում է, որ որոշակի առաջադիմության պարագայում ուսման վարձի մասնակի փոխհատուցումից այս տարի կօգտվեն շուրջ 4000 ուսանողներ, բուհական եւ մկու համակարգից։ 2022 թվականին օգտվողների թիվը կկազմի 6800, 2023-ին 6000, 2024-ին 4600։ Հիշեցնեմ, որ կառավարության որոշմամբ իրականացվում է նաև առանձին միջոցառում 44-օրյա պատերազմին մասնակից ուսանողների, նրանց զավակների եւ ամուսինների 1 կիսամյակի ուսման վարձի փոխհատուցման մասով, որով արդեն իսկ շուրջ 7074 շահառու է ներգրավված բուհերից եւ մկու համակարգից, ինչի համար արդեն իսկ տրամադրվել է 1 միլիարդ 464 միլիոն դրամ։ Խնդրում եմ հաստատել ներկայացված նախագիծը։ Շնորհակալ եմ, պարոն Դումանյան, հարգելի գործընկերներ, այս որոշման կարևոր առանձնահատկություններից մեկը այն է, որ մենք այնուամենայնիվ կարծում ենք, որ սոցիալական եւ կրթական քաղաքականությունների մեջ պետք է լինի ճիշտ հավասարակշռում, որովհետեւ չի կարելի կամ առնվազն նպատակահարմար չէ կրթության ոլորտում հենվել բացառապես սոցիալական բաղադրիչի վրա, որովհետև դրա սոցիալական հետևանքները իրականում շատ ավելի վատ են, քան թե լավ։ Ինչ նկատի ունեմ, եթե մենք ուղղակի մարդուն օգնում ենք, որպեսզի ինքը մնա օրինակ բարձրագույն կրթական համակարգում եւ պատշաճ մոտիվացիաներ չենք դնում եւ համակարգ, որպեսզի ինքը ստանա նաեւ պատշաճ կրթություն, մենք դրանով նրա սոցիալական հարցը ոչ թե լուծում ենք, այլ ընդհակառակը խորացնում ենք, որովհետեւ ցավոք սրտի այդ մարդիկ շատ հաճախ համալրում են այն կատեգորիայի շարքը, որը ժողովրդական լեզվով ձևակերպած հետևյալն է, որ բարձրագույն կրթությամբ չեն կարողանում աշխատանք գտնել։ Եվ հետևաբար մեր նպատակադրումը պետք է լինի ոչ թե մարդկանց դիպլոմով, այլ կրթությամբ, այլև կրթությամբ ապահովելը, եւ այս առումով մենք այդ փորձը ունեցանք կորոնավիրուսի համավարակի հակաճգնաժամային միջոցառումներով, երբ որ մենք ներդրեցինք առաջադիմությունից կախված եւ առաջադիմության հետ կապված կրթության վարձի վճարումների աջակցության ծրագիրը, այո, նաև դրա համար շատ քննադատության արժանացանք, բայց մենք ճիշտ ենք վարվել եւ պետք է շարունակենք գնալ այն ուղղությամբ, որովհետեւ այո, պետությունը պիտի օգնի այն մարդուն, ով որ ուզում է ստանալ կրթություն,
բայց պետությունը չպիտի օգնի այն մարդուն, ով ուզում է դիպլոմ, սրանք բոլորովին տարբեր բաներ են։ Եվ ընդ որում այստեղ գրադացիաներով մենք ապահովում ենք, որպեսզի նաև որոշակի բարձրացնենք մասնագիտական, միջին մասնագիտական կրթության գրավչությունը, որովհետև մենք ցավոք սրտի մեր պատմության վերջին 30 տարվա պատմության ընթացքում տեսել ենք մի իրավիճակ, երբ որ բարձրագույն կամ շատ դեպքերում ցավոք սրտի ճակերտավոր բարձրագույն կրթության հնարավորությունները այնքան մեծացել են, որ ըստ էության մասնագիտական, միջին մասնագիտական կրթության ոլորտը կանգնել է կոլապսի առաջ, որովհետև ի սկզբանե շատ հաճախ մարդիկ արձագանքում են պարզ բանաձևի, ինչու ստանալ միջին մասնագիտական կրթություն, եթե կարելի է ստանալ բարձրագույն կրթության դիպլոմ։ Եվ հետևաբար այս ուղղությունը մենք պետք է քայլ առ քայլ ավելի խստացնենք, չափորոշիչները ավելի բարձրացնենք եւ իհարկե կրթական հնարավորությունները ընդլայնենք, որպեսզի մեր բուհերը ոչ թե լինեն ուղղակի ուսման վարձ հավաքող հիմնարկություններ, այլ լինեն պատշաճ մրցունակ կրթություն ապահովող հաստատություններ, ինչը մեր ռազմավարական կարևորագույն ուղղություններից մեկն է։ Խնդրեմ հարցեր։ Համեցեք պարոն Քերոբյան։ Հարգելի գործընկերներ, ես երկու բանի վրա եմ ուզում դրացի ճուշարություն հրավիրել։ Առաջինը արձագանքելով միջին մասնագիտական կրթության ձեր դիտարկմանը, պարոն վարչապետ, ուզում եմ ասել, որ մենք Եվրամիության կողմից տրամադրվող 36 միլիարդ եվրոյի փաթեթի մեջ նաև ներառել ենք միջին մասնագիտական կրթության վրա շեշտադրում անելու ծրագրեր եւ հույս ունենք, որ այդ ծրագրի իրագործման արդյունքում մեծ քանակի մասնագետներ կստեղծվեն, որոնք կարողանան թե սեփական փոքր միջին բիզնեսը սկսել, թե լրացնել այլ փոքր միջին բիզնեսներում առկա աշխատատեղերի թափուր աշխատատեղերը։ Մյուս բանը, որ ուզում եմ ասել, դա այն է, որ մենք կրթության ԿԳՄՍ նախարարության եւ աշխատանքի եւ սոցիալական ապահովության նախարարության հետ միասին հիմա ձեռնամուխ ենք լինում եւ նաեւ ընդգրկելով երկու ինստիտուտ, էկոնոմիկայի ինստիտուտը եւ աշխատանքի եւ զբաղվածության ինստիտուտը, ձեռնամուխ ենք լինում տնտեսության համապարփակ վերլուծության եւ ըստ այդ վերլուծության կրթության համակարգին կրթական պատվեր տալու process-ի մեջ, որպեսզի մեր կրթական համակարգը ոչ թե այսպես ասենք անկախ աշխատի եւ իներցիոն սկզբունքով, այլ կատարի էկոնոմիկայի պատվերը եւ այն պատվերը, որը այսօր անհրաժեշտ է մեր բիզնեսներին եւ մեր տնտեսությանը։ Դա ծանր, բարդ, երկար աշխատանք է լինելու, բայց մենք արդեն սկսում ենք այս process-ը եւ հույս ունեմ, որ կամաց շատ ավելի դիպուկ կլինի մեր պատվերը կրթությանը։ Շնորհակալ եմ, պարոն Քերոբյան, եւ նաեւ մեր այս գործողությունները, այս ուղղությունը կապված է կոնկրետ իրադրության հետ, տեսեք մենք Հայաստանի Հանրապետությունում ունենք բավական մեծ ծավալի գործազրկություն, մյուս կողմից ունենք աշխատուժի ներգրավման խնդիրներ մի շարք ոլորտներում, ընդ որում դրանք տարբեր որակավորման մասնագիտությունների մասին է խոսքը, բայց լավ մասնագետների լուրջ խնդրեմ կա բոլոր ոլորտներում եւ ամենևին պարտադիր չի, որ խոսքը լինի միայն տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, չնայած գիտենք, որ այնտեղ այդ խնդրեմը կա, բայց այլ տեղերում նույնպես կա եւ դա մենք անընդհատ արձանագրում ենք մեր վերլուծություններով, գործարար միջավայրի հետ մեր շփումներով եւ իհարկե այս խնդրեմը իր արմատներով հասնում է կրթական համակարգին եւ կրթական համակարգի նկատմամբ վերաբերմունքի մշակույթի հետ է առնչվում եւ մենք մեր քաղաքականություններով այո պետք է համապատասխանեցնենք արձագանքենք այն պահանջներին, որը արձանագրվում է մեր տնտեսության մեջ։ Այլ դիտարկումներ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր այդ դեմ որոշման ընդունմանը
Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 34-ը Հայաստանի Հանրապետության Արագածոտնի մարզում լեռնային հանգստավայրի կառուցման Մայլեր ներդրումային ծրագրին հավանություն տալու մասին հարցը։ Զեկուցող էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատար Վահան Քերոբյան։ Խնդրեմ, պարոն Քերոբյան։ Հարգելի գործընկերներ, Myler Mountain Resort ընկերությունը հանդես է եկել ներդրումային առաջարկով, համաձայն որի Արագածոտնի մարզի ապարան համայնքում 2080 հեկտար տարածքի վրա նպատակ ունեն կառուցել լեռնադահուկային համալիր, որը իր մեջ կներառի թե հենց լեռնադահուկային համալիրը, թե նաև զվարճանքի ժամանցի վայրեր։ Ըստ այս ծրագրի պլանավորվում է ներդրում անել մոտ ամենակիչը 30 միլիարդ դրամ, որից 15 միլիարդը ներդրում կանի հենց Myler Mountain Resort-ը եւ եւս 15 միլիարդ դրամի ներդրում կներգրավի այլ մասնավոր ընկերությունների կողմից։ Ծրագրի իրագործման շրջանում, որը տևել է 2 տարի, կստեղծվի մոտ 250 աշխատատեղ, իսկ ծրագրի մեկնարկից հետո 1500 մշտական աշխատատեղ։ Այս լեռնադահուկային համալիրը նպատակ ունի տարեկան սպասարկել 500,000 տուրիստի եւ նախադրյալներն այնպեսին են, որ կարողանալու են մրցակցել ոչ միայն այլ հայկական լեռնադահուկային վայրերի հետ, այլ նաև ռեգիոնալ առումով պետք է մրցունակ լինի եւ կարողանա որոշակի տուրիստական հոսքեր ներգրավի, լրացուցիչ տուրիստական հոսքեր ներգրավի Ռուսաստանից, Իրանից եւ Եվրոպայից։ Այս ծրագիրը Հայաստանի համախառն ներքին արդյունքը ավելացնելու է 0.2%-ով եւ դա լինելու է կայուն տնտեսական աճ, այսինքն ոչ միայն շինարարության ընթացքում է այդ տնտեսական աճը լինելու, այլև դրանից հետո։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, հարցեր։ Համեցիկ։ Շնորհակալություն, ուղղակի կարծում եմ հարկ է նաև հաշվի առնել, որ ըստ էության ներդրումը ենթադրում է որոշակի պետական աջակցություն, ինչը հավանաբար տրամաբանական է եւ կոնկրետ մի դրվագի վրա կուզենայի ուշադրություն հրավիրել, ըստ էության առաջարկվող տարբերակով ենթադրում է, որ այնտեղ խաղատուն կառուցելու հնարավորություն կունենա ընկերությունը եւ այդ խաղատունը կկառուցվի ոչ այն քաղաքականության միասնական տրամաբանությամբ, որը կառավարությունը հայտարարել է եւ վարում է խաղային բնակավարի հետ կապված, մասնավորապես օրինակ հենց այսօրվա օրակարգում մենք ունեինք մի չզեկուցվող հարց, որի շրջանակում սահմանափակումները համացանցով խաղի հետ կապված մոտեցվեցին այլ խաղային բնակավարի կարգավորների հետ, նպատակ ունենալով լուծել այն խնդիրները, որոնք մենք գնահատել ենք, որ ծառացած է մեր երկրի առջև կոնկրետ խաղային բնակավարի հետ կապված, իսկ այս դեպքում հնարավորություն է ընձեռվում սահմանափակումները ընդլայնել, ավելի ճիշտ ըստ էության մեղմել կոնկրետ դեպքի համար, ինչը պետք է նշել, որ ըստ էության առաջինն է այս դրված սահմանափակումներից հետո, ըստ էության նաև նախադեպ է եւ ենթադրում է, որ այսուհետեւ պետք է մենք գնահատենք մեր քաղաքականությունը որ չափով է միասնական եւ հաջորդ փուլերում, երբ որ այլ ներդրողների մոտ այդպիսի մտադրություն կառաջանա, մենք ինչպես ենք արձագանքելու այդ կարիքներին եւ այդ պահանջներին եւ պետք է վերջին հաշվով նաեւ կողմնորոշվել, թե արդյոք մենք առաջնորդվում ենք այն քաղաքականությունը, որը առաջնորդվում ենք այն քաղաքականությամբ, որը որդեգրել ենք խաղային բնակավարում, թե համակերպվում ենք ներդրողների պահանջներին։ Կարծում եմ այս որոշումը պետք է կայացնել, այս դեպքում այդպիսի այստեղ խնդիրադրված միայն դա չի ըստ էության, բայց մյուս հարցերը ենթադրում են, որ գնահատված են առաջնահերթությունների համատեքստում, մասնավորապես օրինակ ճանապարհի եւ ավտոկայանատեղի կառուցում, որի համար ենթադրում է, որ պետությունը պարտավորություն է ստանձնում։ Մեր առաջարկը եղել է ճիշտն ասած փորձել դա տեղափոխել պետություն մասնավոր համագործակցության տիրույթ եւ պետությանը այդ դեպքում պարտավորությունները վերածել ավելի շատ ոչ ֆինանսական պարտավորությունների, գույքային եւ այլ, որը հնարավորություն կտա մեղմել ազդեցությունը եւ այդ տեսակետից առաջարկում եմ ուղղակի նախագծին դիտարկել ոչ միայն որպես
բացառապես ներդրում, որը բոլորի կողմից ողջունելի է, այլ նաև որոշակի պարտավորություններ կառավարության համար ենթադրող նախագիծ, եւ եթե հավասարակշռված կհամարվի այդուհանդերձ հենց այսպիսի մոտեցումը, ուղղակի պետք է նաև ճշգրտվեն մնացած քաղաքականությունները համապատասխանացնելով միմյանց։ Շնորհակալ եմ։ Պարոն Ջանջուղազյան, ես սխալ եմ հիշում, որ մեր օրենսդրությամբ կա որոշակի պայման, որ եթե օրինակ հյուրանոցային բիզնեսում ներդրումը ինչ որ թվից ավելանում է, եթե չեմ սխալվում 150 միլիոն դոլարից, կամ եթե սխալ եմ հիշում թիվը ուղղեք, նույնիսկ Երևան քաղաքում հնարավորություն է ստեղծվում նաև խաղատնային բիզնես իրականացնելու։ Ճիշտ եմ հիշում, որ մենք այդպիսի 40 միլիարդ դրամ։ 80 միլիոն դոլարի մասին է խոսքը, եւ այստեղ դուք շատ կարևոր դիտարկում արեցիք, մենք այդ հարցը ընդունեցինք չզեկուցվող փաթեթում, խոսքը շահումով խաղերի գովազդերի ինտերնետում գովազդների արգելքի մասին է, ընդ որում սա մեր ահագին վաղուց մտադրությունն է եւ մենք մի քանի անգամ հետաձգել ենք հարցը հաշվի առնելով ոլորտից բիզնեսից եկող խնդրանքները, դիմումները, բայց սա մեր ռազմավարական մոտեցումն է եւ կարծում եմ, որ այն ինչ այս երկու բևեռները ցույց են տալիս մեր ռազմավարական մոտեցումը թեմայի վերաբերյալ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մենք նախկինում սահմանափակել ենք նաև բուքմեյքերական կետերի աշխատանքը եւ ընդ որում մենք այս որոշումները նաև շահումով խաղերի գործունեությունը գազալցակայաններում, մի շարք այդպիսի տեղերում եւ ես ուզում եմ ասել, որ այս որոշումները մենք կայացրել ենք քաղաքացիների հետ ունեցած հաղորդակցության արդյունքում ըստ էության քաղաքացիների հետ մեր հաղորդակցության արդյունքում է ձևավորվել նման անհրաժեշտություն կարգավորման անհրաժեշտությունը որն է մեր մոտեցումը հետեւյալն է որ մենք որևէ մեկին չենք կարող եւ չենք էլ ուզում արգելել որ նա գնա խաղատուն բայց մենք ուզում ենք նրա ճանապարհին դնել որոշակի արգելակներ եւ մենք չենք ուզում որ հավելյալ միջոցներ լինեն որոնք մարդուն կգայթակղեն դեպի խաղատուն եւ ես սա կարծում եմ ճիշտ մոտեցում է որովհետեւ մարդիկ կան որ ունեն պատշաճ միջոցներ այդպիսի ժամանց իրենց թույլ տալու բայց ես հիշում եմ քաղաքներից մեկը կատարած, այսինքն Կապան քաղաք կատարած իմ այցելությունը, երբ որ բակերում մարդիկ ինձ ասում էին, որ մարդիկ հիմնականում կանայք իհարկե, ասում են, որ ամուսինները աշխատավարձ ստացնեն, բակերում այդ գրասենյակները դրած են։ Ամուսինները աշխատավարձ ստանալիս, հենց բանի շքամուտքի դիմաց բակերում դրած են այդ գրասենյակները, արդեն սովորություն է դառնում աշխատավարձի շատ հաստատուն մի չափը այս թողել այդ բաներում, այդ կետերում։ Մենք գիտենք, որ այստեղ կա քննադատություն, կան նույնիսկ շահարկումներ, կան նույնիսկ մեղադրանքներ, բայց ոչ մենք այս ուղղությամբ գնալու ենք։ Մենք թույլ չենք տալու քաղաքացիների ճանապարհին թակարդներ դնել եւ նրանց փողը կոպեկ ձեռներից տանել։ Մենք ասելու ենք շատ լավ, կա խաղատուն Հայաստանի Հանրապետությունում զբոսաշրջիկների համար, այն մարդկանց համար, ովքեր որոշակի հոգեբանական արգելքներ կամ մեր դրած արգելքներ հաղթահարելով կարող են գնալ ազատեն, բայց որ մենք անընդհատ մարդկանց ճանապարհին թակարդներ դնենք, որ նրանք ընկնեն այդ թակարդի մեջ, այդ թվում նաև ինտերնետում մենք դա ուղղակի թույլ չենք տալու եւ եկեք արձանագրենք, որ սա մեր քաղաքականությունն է ձևավորված քաղաքացիների կողմից ձևակերպված պահանջի վրա։ Իսկ պարոն Ջանջուղազյանի ասածը ես նույնպես կարևոր եմ համարում այն առումով, որ այստեղ էլ մենք պետք է սկզբունքներ դնենք եւ անհատական մոտեցումները մաքսիմալ քիչ լինեն եւ նաեւ ներդրումային միջավայրի ներդրումային քաղաքականությունը մեր պետք է լինի այդպիսին եւ եթե մեծ հաշվով անենք այս բոլոր
գործողությունը, որ ես նկարագրեցի, դա նպատակը ոչ միայն քաղաքացիներին պաշտպանելն է, առաջինը դա է, բայց նաև ի վերջո այդ խաղատնային բիզնեսի իմիջը բարելավելը, որ ընկալվի ոչ թե որպես որոգայթ մարդկանց համար, այլ ուղղակի ժամանցի հնարավորություն սպասարկման ոլորտ, որը լինելու իրավունք ունի։ Համեցեք, պարոն Մովինյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ինչպես արդարացիորեն նշվեց, Շահումով խաղերի գովազդի արգելքի նախագիծ ունենք, որը ընդունեցինք չզեկուցվող ընթացակարգով եւ ընդհանուր առումով կառավարության տեսակետը եւ քաղաքականությունը այս առումով կարծում եմ հստակ է, որ հնարավորինս, այսպես ասած, լայնամասշտաբ տարածումը Շահումով խաղերի մեր հասարակության մեջ կառավարության համար ընդունելի չի եւ կարծում եմ այս ուղղությամբ պետք է շարունակել շարժվել։ Ի պաշտպանություն պարոն Քերոբյանի ներկայացրած նախագծի եւ այն տրամաբանության, որը առաջարկվում է խաղատնային բիզնեսի հետ կապված տեղում տվյալ միջավայրում որոշակի փոփոխություններ իրականացնել օրենսդրական, ուղղակի ասեմ, որ այստեղ հիմնական սկզբունքը այն է եղել, որ Ծաղկաձորի հետ նույն մրցակցային, այսպես ասած, դաշտում լինի այս լեռնադահուկային ծրագիրը եւ այստեղ կարծում եմ որոշակի տրամաբանություն կա եւ սա կրկին կոնկրետ շրջանակի մասին է խոսքը, զբոսաշրջիկների մասին է խոսքը, որոնք որ այցելելու են տվյալ վայր եւ երկրորդ կետի մասով պարոն Ջանջուղազյանի բարձրաձայնած հարցի հետ կապված ենթակառուցվածքների կառուցման ճանապարհի եւ մնացյալ այլ ենթակառուցվածքների ուզում եմ նշել, որ մենք զբոսաշրջային ենթակառուցվածքների վարկային ծրագիր ունենք, որը շատ կոնկրետ կոմպոնենտ ունի հենց մասնավոր պետություն համագործակցության տրամաբանության մեջ եւ հենց նմանատիպ ծրագրերի համար մենք տվյալ ծրագրով զբոսաշրջային կառուցում ենք ճանապարհներ խոշոր ներդրումային զբոսաշրջային ծրագրերի համար եւ այս ծրագիրը նույնպես այդ տրամաբանության մեջ ընկնող ծրագիր է։ Շնորհակալություն։ Եկեք որպեսզի պարզ լինի ամեն ինչ, եկեք արձանագրենք, իսկ ինչում եւ ինչով ենք մենք աջակցում այս ներդրումային ծրագրին։ Խնդրեմ, պարոն Քերոբյան։ Հարգելի գործընկերներ, նախ ուզում եմ արձագանքել եւս ֆինանսների նախարարի նկատառմանը, իրականում մենք որևէ շեղում առանձնապես չունենք մեր այսօրվա քաղաքականությունից, քանի որ խաղատները Հայաստանում գոյություն ունեն հիմնականում հենց զբոսաշրջանային վայրերում, Ջերմուկում, Ծաղկաձորում, Սևանում եւ այս տրամաբանության մեջ ոնց որ ամբողջությամբ տեղավորվում է եւս մի ժամանցային կարելի ասել մինի քաղաքի ստեղծման հետ թույլ տալ նաև այնտեղ ունենալ խաղատնային գործունեություն։ Ասեմ ձեզ, որ այս համալիրը գտնվում է Եղիպատրուշ գյուղի մոտակայքում գտնվող Սարի լանջին, որը հիմա այսօր ամայի վայր է եւ որևէ ճանապարհի վրա չի ընկնում եւ այս գործողությամբ մենք բնականաբար ձեր նշած որոգայթը չենք ստեղծում, հակառակը ամբողջությամբ չասեմ, բայց մեծ մասամբ ուղղված է հենց զբոսաշրջային հոսքերի ավելի գրավիչ դարձնելուն, ինչպես նաև տուրիստներից ավելի մեծ միջին չեք ստանալու, այսինքն որպեսզի տուրիստները ավելի շատ գումար ծախսեն։ Այս առումով նաև հատկանշական է նշել, որ 2022 թվականի հունվարի 1-ից խաղատները սկսելու են հարկվել ոչ թե турքով, այլ նաև շահութահարկով, որը նաև փոխելու է մեր բյուջեի եկամուտները այս ոլորտից ստացվող եւ ավելի արդար բաշխում շահույթի մարդկանց եւ խաղատներով զբաղվող ընկերությունների միջև այս կարգավորման նպատակով այս ծրագրով մեր ստանձնած պարտավորությունները հիմնականում կարգավորումների դաշտում են, այսինքն օգնել ձեռք բերել այն տարածքները, որոնք դեռևս ձեռք բերված չեն, ընկերությունը արդեն բավական մեծ չափի հողակտորներ առել է, բայց կարիք կա, որ մենք օգնենք, որպեսզի իրենք եւս
ձեռք բերեն, կա շրջակա միջավայրի հետ կապված խնդիր, որովհետև որոշակի ծառայություններ պետք է լինեն, բայց փոխարենը ընկերությունը բազմակի անգամ ավելի մեծ ծառատնկման պարտավորություն է ստանձնել եւ նաեւ շատ փոքր փոփոխություններ խաղատների գործունեության մեջ, որտեղ ընդհանրապես այդ 40 միլիարդը այս բարագային միջացվում է 30 միլիարդի, իրանք ետ են առաջարկել, բայց այստեղ մենք կառավարությունը ոչ թե հավանություն է տալիս այդ 40-ը 30 իջացնելու այս կոնկրետ դեպքում, այլ ընդհանրապես մենք խոստանում ենք նման հետազոտություն անել եւ որոշակի առաջարկներով հանդես գալ, այսինքն եթե մենք ոչ մի բան չանենք, դա չի խախտի մեր պարտավորությունները, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ իմաստ ունի եւս մի անգամ խորանալ թեմայի մեջ եւ հասկանալ թե ինչպես պետք է անենք, որպեսզի հանրության եւ բիզնեսի շահերը ավելի բալանսավորված լինի։ Այսքանը հիմնականում, շնորհակալություն։ Խնդրեմ պարոն Ջանջուազյան, ինչու՞մ է արտահայտվում նաեւ ձեր մտահոգությունները։ Շնորհակալ եմ։ Նախ կուզենայի այդ գործող կարգավորմանն անդրադառնալ, ըստ էության մենք ելել ենք այն ելակետից, որ կարգավորումը արտահայտում է ոլորտում վարվող քաղաքականությունը։ Ըստ այդ քաղաքականության այսօր 40 միլիարդ դրամից ավել ներդրման դեպքում կառավարության կողմից տվյալ ծրագրի հավանության արժանանալու պարագայում կարող է կազմակերպվել խաղատնային գործունեություն տվյալ տարածքում, բայց դրա համար պետք է վճարվի 5.5 միլիարդ դրամ տարեկան պետական տուրք։ Մինչդեռ 3 քաղաքներում, դրանք Սևան, Ծաղկաձոր եւ Ջերմուկ քաղաքներն են, 3 քաղաքներում չկա այդ ներդրման չափի պահանջը եւ չկա 5.5 միլիարդ դրամ պետական տուրքի վճարման պարտավորություն նախատեսած 100-150 միլիոն եւ 180 միլիոն դրամներ են նախատեսված տվյալ տարածքներում։ Սա նշանակում է, որ մենք ըստ էության ավելացնում ենք եւս մեկ վայր, որտեղ կարող է լինել կազմակերպել խաղատուն ճիշտ այնպես, ինչպես իրենց առաջարկածով, եթե առաջնորդվենք, ինչպես Ջերմուկում։ Որևէ խնդիր չկա, բնականաբար կարող է այդպիսի որոշում ընդունվել, բայց մենք պետք է իմանանք, թե մեր քաղաքականությունը մեր հաջորդ փուլում ուր է մեզ տանում։ Եթե վաղը օրինակ համանման պահանջ առաջանա այլ ներդրողների կողմից, այլ տարածքներում ունենալ այդպիսի ըստ էության արտոնյալ պայմաններով խաղատուն կառուցելու հնարավորություն, մեր վարկագիծն ինչպիսին է լինելու։ Քանի դեռ մենք այդ հարցում կողմնորոշված չենք, ստացվում է, որ մենք այսօր քաղաքականության մեջ փոփոխության պարտավորություն ենք ստանձնում, որովհետև ներդրողը այդպիսի պահանջ է ներկայացնում։ Ըստ էության մեր մտահոգության առարկան այս պահին դա է, բայց որևէ խնդիր չկա, կարող է քաղաքականությունը, ինչպես հաճախ դրան անդրադառնում ենք, քարին փորագրված չի, կարող է վերանայվել, եթե ունենք հիմնավորում, թե հաջորդ քայլում մենք ինչ ենք տեսնում եւ ինչ արդյունք ենք ակնկալում այդ փոփոխությունից։ Այս նախագծով մենք այդ պարտավորությունը, հանձնառությունը վերցնում ենք մեր վրա։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Տեսեք, շատ կարևոր մի արձանագրում։ Ես եթե անկեղծ ասեմ, խաղատներով առանձնապես հետաքրքրված չեմ, բայց ես դուք ասացիք, որ Սևանում, Ջերմուկում եւ Ծաղկաձորում կա շատ թեկիչ ավելի լավ պայմաններ խաղատների գործունեության համար, բայց ես անկեղծ ասած խաղատների գովազդ նկատել եմ միայն Ծաղկաձոր տանող ճանապարհին, ես Ջերմուկում եւ Սևանում կան գործող խաղատներ։ Ես ամենից գովազդ չեմ տեսել, կա, որը մեկը գիտի, մարզպետը ասում է, որ չկա։ Սա ինչի համար եմ ասում, որովհետեւ տեսեք, մենք քաղաքականությունը մշակում ենք, բայց քաղաքականությունը մշակելիս հետո պետք է տեսնենք այդ քաղաքականությունը իրականության մեջ որևէ բան փոխել է, թե չի փոխել։ Այսինքն այն ժամանակ էլ չկար, հիմա էլ չկա։ Շարունակում մենք կարող ենք Ջերմուկի, այո, վերանայել այդ քաղաքականությունը եւ փոխել ընդհանրապես ասել կոնկրետ ներդրումային ծրագրով մենք կարանք կոնկրետ տեղում կոնկրետ արտոնություն տալ։ Հիմա օրինակ Երևան քաղաքում երկու ներդրող ունի այդպիսի հավակնություն, որ Երևան քաղաքում 80 միլիոն դոլար եւ ավելի ներդրում են իրենք անելու եւ ակնկալում են, որ ունենալ խաղատան թույլտվություն։ Հիմա այստեղ կարող է հարց ծագել, բա այդ ոնց է որ բաներին բուկմեյքերական գրասենյակներին չենք թույլ տալիս,
բայց 80 միլիոն ներդրման պարագայում թույլ ենք տալիս։ Դա ունի շատ կոնկրետ պատճառ եւ դա կարող է տեղի ունենալ շատ կոնկրետ պայմաններում։ Մեր պատկերացումը որն է օրինակ, որ այդ հյուրանոցը, որոնք գտնվում են Երևանի, խոսքը նրա մասին է, որ հյուրանոցներում լինեն նաեւ խաղատներ։ Երևանի բավականին բանուկ հատվածներում, օրինակ այդ խաղատները պետք է լինեն վերնահարկում եւ փողոցից խաղատունը առանձին մուտք պետք է չունենա։ Մենք այս պայմանները պետք է շատ հստակ ընդ որում ինչ որ բանավոր ասում ենք, պետք է ամրագրենք կանոններով։ Սա ի՞նչ է փոխում։ Սա փոխում է, որ եթե ուրիշ բան է, երբ որ փողոցում դրած բուկմեյքերական գրասենյակ, այլ ուրիշ բան է, որ ենթադրենք 5 աստղանի հյուրանոց է, որովհետեւ այդտեղ կներեք սկսած face control-ից եւ մնացած այլ սահմանափակումներից մենք կարող ենք ասել, որ հյուրանոց օրինակ մարդը մտնում է անձնագրով։ Մենք կարող ենք ասել, որ մարդը այդտեղ կարող է մուտք գործել միայն անձնագրով։ Եվ այսինքն այնպիսի սահմանափակումներ դնենք, որ թեկուզ Երևանի ամենակենտրոնում գործող խաղատունը ոչ թե որոգայթ լինի, այլ ինքը լինի մի տեղ, որտեղ մարդիկ ուղղակի գնում են գիտակցված փող ծախսելու։ Եվ հետեւաբար այն փաստը, որ Սևանում խաղատուն չկա, նշանակում է այդ քաղաքականությունը կարելի է ուղղակի վերացնել եւ անցնել փորձարկել այս երկրորդ քաղաքականությունը, որ ամեն կոնկրետ ներդրումային ծրագրին կառավարությունը կարող է հավանություն տալ եւ խոստանալ, որ այդքան խոստացված ներդրումների չափի պարագայում, ասենք Երևան քաղաքում դա կարող է լինել 40 միլիարդ, մարզում կարող է լինել 30 միլիարդ կամ 35 միլիարդ եւ այլն եւ այլն եւ այլն։ Այնպես որ ես նաեւ քաղաքականությունները, ինչպես դուք ճիշտ նշեցիք, դինամիկ process է, կենթանի process է եւ մենք պետք է չվախենանք ժամանակ որոշակի փուլերով վերանայել, թե նախորդ շրջանում ինչ ենք արձանագրել եւ ըստ այդմ որդեգրել նոր քաղաքականություն, որպեսզի դրանք ավելի արդյունավետ լինեն։ Հիմա 2 օր առաջ օրինակ մենք քննարկում էինք գյուղատնտեսական զարգացման ծրագրերի հարցը, որոնք մեր համոզմամբ շատ լավ բովանդակություն են, բայց մենք վերադարձել ենք հասկանալու համար, մեր կյանքում դա ինչքան է փոխել։ Ասենք խելացի անասնագոմերի ծրագիրը։ Ենթադրենք, եթե 2 տարվա մեջ մենք ունենք մոտավորապես 70 այդպիսի նախագծից օգտված շահառու։ Սա մեզ բավարարում է, այսինքն 70 խելացի անասնագոմ ունենալը մեզ բավարարում է, թե չի բավարարում։ Ոչ չի բավարարում, որովհետև մենք ակնկալում ենք, որ դրանից 10 անգամ, 20 անգամ, 30 անգամ ավելի լինի մեր ծրագրի արդյունքները։ Եվ հետևաբար մենք վերադառնում ենք, տեսնենք ինչը այնպես չի արվում, որպեսզի վերանայենք այդ քաղաքական, եւ սա պետքա լինի մեր գործելակերպը, որովհետև կարող ենք ոսկեղենիկ տառերով եւ բառերով որոշումներ գրել, ներկայացնել, հրապարակել, գովազդել, հետո դրանք կյանքում բան չփոխեն։ Մենք պետք է անընդհատ վերադառնանք, իհարկե նաև մտավախությունները եւ ռիսկերը հաշվի առնելով։ Խնդրեմ, պարոն Քերոբյան։ Հարգելի գործընկերներ, ես ճիշտ կոչ կանեի չկենտրոնանալ խաղատան վրա, խաղատան այդ լեռնադահուկային մեծ համալիրի ընդամենը մի փոքր կոմպոնենտն է, իրականում $27 միլիոն ներդրվելու է ճոպանուղային համակարգի վրա, այնտեղ մի ճոպանուղի չի, մի քանի ճոպանուղի է լինելու, $8 միլիոն ներդրվելու է արհեստական ձյան համակարգերի վրա, ընդ որում դա առաջինն է Հայաստանում, եւ բազմաթիվ այլ կոմպոնենտների վրա, եւ ընդհանրապես այդ ընդհանուր $60 միլիոն ներդրումից $7 միլիոն այսինքն 1/10 մասն է լինելու ներդրումը հենց խաղատան մեջ, այնպես որ իրականում այստեղ մենք խոսում ենք Եղիպատրուշ գյուղի մոտակայքում մի նոր փոքր քաղաքի ստեղծման մասին, որը հնարավորություն է տալու, որպեսզի այդտեղ զարգանալով մենք ունենանք միգուցե նաև այնպիսի իրավիճակ, որ Ծաղկաձորի չափ կամ Ծաղկաձորի տիպի քաղաք ունենանք եւս մեկը։ Ես կարծում եմ, որ պետք է այս տեսանկյունից նայել ավելի շատ հարցին, որովհետեւ նոր քաղաքների ստեղծումը իսկապես կարևոր գործընթաց է։ Դուք գիտեք, որ մի քանի քաղաքի իդեաներ կան, որոնց ուղղությամբ աշխատում ենք, բայց զբոսաշրջային ուղղությունը զարգացնելը անշուշտ շատ կարևոր է մեր համար եւ այս առումով այս ծրագիրը պետք է մի քիչ ավելի լայն տեսանկյունից նայել, քան զուտ խաղատուն է։
Եվ շնորհակալ եմ, այլ դիտը, խնդրեմ, պարոն Գևորգյան։ Շնորհակալություն մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Ես համաձայն եմ պարոն Քերոփյանի հետ, որ միայն խաղատան վրա ուշադրություն չդարձնենք, որովհետև թե մեր մարզի զարգացման տեսլականը, թե այն ծրագրերը, որոնք եւ կառավարության կողմից արդեն հավանության են արժանացել եւ սպասում ենք, որ նմանատիպ մեկ ուրիշ ծրագիր էլ պետքա մոտ ժամանակներս հավանության արժանանա, բացարձակապես կապ չունեն խաղատնային բիզնեսի հետ եւ ես ինքս չեմ ցանկանում, որ մեր մարզը, այսպես ասած, այդ համբավը ձեռք բերի, բայց այս նախագծի հետ կապված մենք էկոնոմիկայի նախարարություն մեր մտահոգություններն ենք ներկայացրել եւ մեր առաջարկները, մինչ այս պահը դրանք չեն ընդունվել, որովհետեւ այնտեղ պարոն Քերոփյանը ասաց, որ հողակտորների ձեռքբերման հետ կապված կա խնդիր, պահանջները, որ ներկայացվել են, մեր օրենսդրությանը հակասում են։ Ուղղակի այդպես հնարավոր չի, որ մարզպետը որոշի կամ ինչ որ համայնքը որոշի եւ այդ հողակտորները ուղիղ տրվեն ներդրողին։ Դրանից բացի մի շատ կարևոր հանգամանք կա ապարան խոշորացված համայնքի եւ Եղիպատրուշ եւ այլ հարակից բնակավայրերի քաղաքացիները ունեն հարցեր, ունեն մտահոգություններ ծրագրի հետ կապված եւ մենք առաջարկել ենք, որ հանրային քննարկումներ իրականացվեն տեղում բնակչության հետ, լինի շփում, իրենց հարցերը բարձրաձայնեն ներդրողը եւ մեր գերատեսչությունը, էկոնոմիկայի նախարարությունը, մնացած գերատեսչությունները ներկայացնեն լուծումներ այդ խնդիրներին, ինչը մինչ այժմ չի կատարվել եւ ես ենթադրում եմ, որ այս որոշումից հետո այդ բողոքի ալիքը բնակիչների նորից կբարձրաձայնվի, նորից կբարձրանա եւ կհարցնեն, թե ինչա արվելու։ Խնդրեմ, որ շատ լավ ծրագիր է զբոսաշրջությունը զարգացնելու հետ կապված, մարզում կոնկրետ սա արդեն, եթե ճիշտ եմ հիշում, երկրորդ ծրագիրն է, որ մենք ընդունում ենք եւ ակնկալվում է երրորդ մեծ շատ ավելի մեծ ծրագիր ընդունել, ուղղակի մի ուրիշ խնդիր էլ կա, պարոն վարչապետ։ Մենք մի ծրագիր արդեն ընդունել ենք եւ այդ ծրագրի հետ կապված պետական գերատեսչությունները ամեն ինչ արել են եւ ծրագիրը տեղից չի շարժվել։ Այս դրա հետ կապված ես կուզեի եւ ինձ եւ մեր բոլորի համար պարզ լինել այն հիմնավորումները, որ կոնկրետ ներդրումների չափի, ակնկալվող աշխատատեղերի, այդ ամեն ինչի հիմնավորումները լինի։ Կոնկրետ Արագածոտնի մարզպետանը դա չի տեսել։ Դե հնարավոր է ձեր ելույթից հետո այս ներդրումային ծրագիրն է տեղից չշարժվի, պարոն Գևորգյան, որովհետև ասենք ես բանը ամեն որոշման հետ կապված սենց որ սարսափի մտնոլորտ տարածել, որ վա, ես ինչ են անում, ես ինչ են կառուցում, թող այդտեղ բան ոչի բան չկառուցվի, այդ ճիշտ բան չի։ Հիմա ներդրողը կգնա, իսկ ինչի պետք է ամեն ինչ կառավարությունը անի։ Մարդիկ կհաղորդակցվեն, հասկանալի կլինի ինչի մասին է խոսքը, ես առաջարկում եմ, որ այդ բանի, ընդհանրապես այդ խոճապի մթնոլորտից բան անել, որ վայ սա էս կլինի, այն կլինի, էսա կազինոները կբացեն, այս կես ժամը քննարկում են, քննարկման արդյունքը է դա։ Չեմ կարծում, թե քննարկման կարիք կա, որովհետև հեսա կխորանանք եւ կգանք այն եզրակացության, որ հերթական ահասարսուր դավադրությունն է տեղի ունենում Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի դեմ։ Հետևաբար քվեարկելուց առաջ մտածեք, ինչի օգտին եք քվեարկում, որովհետև պատմությունը հնարավոր է ձեզ չների։ Ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, շնորհակալություն, օրակարգը սպառված է, նիստը ավարտված։